Ապրիլի 9-ը Ջրբաժան է լինելու, ժողովուրդն այլևս ընդդիմություն չի լինելու, այլ մեծամասնություն։ Ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանի երթնակալությունը տեղի ունեցավ մեծ շուքով ու բազմազգյա պատվիրակությունների աչքի առաջ։ Դեպի մարզահամերգային համալիր ճանապարհողները չէին էլ պատկերացնում, որ ազատության հրապարակում մեկ այլ երթնակալություն է նախատեսված։ Իսկ դրանից հետո բոլորս միասին պետք է արթնանայինք Ռաֆի Հովանեսյանի Նոր Հայաստանում։ Նոր Հայաստանում արթնացանք արդեն ոստիկանության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև նոր բախումներով, ձերբակալվածներով, արյունլվա դեմքերով և վերջում արդեն Ռաֆի Հովանեսյանի և ոստիկանապետի միասնական աղոթքով։ Աղոթում եմ Բարոն Սարգսյանի համար, Վեհապար Հայրապետի համար, աղոթում եմ ընտրաների համար, որոնք հիմա Բաղրամյան Բողոդայում են, դիմացը նաև մեր ոստիկանների համար, բոլորի համար։ Շնորհակալ ու երախտապարտ ենք բարավոր մեր Տեր Քրիստոսից։ Հայր Բարձել Աստված ու ոգյան ստորգում են կրոնքով։ Շնորհակալ ու երախտապարտ ենք, որ պահում պարտապարտ Քրիստոնեությունը հարիր մարդասիրություն, սակայն քաղաքականությունը այլ կանոններ ունի։ Որոշումները պետք է լինեն հստակ, հասկանալի, կանխատեսելի և իրատեսական։ Իրատեսական էր սակայն նախապես Ռաֆի Հովանեսյանի ազատության հրապարակում երթնակալություն կատարելու որոշումը։ Պայքարելու ենք սիրով։ Պայքարելու ենք հավատքով։ Եվ չենք օգնելու։ Չենք հիասթափելու։ Հույս ենք տալու իրար։ Երևանից Ռաֆի Հովանեսյանը չի ճանաչում իշխանություններին, անկան վեհապարին։ Եթե մինչ այդ բանակցությունները էին ընթանում խորհրդարանում նամակագրություն ազատության հրապարակ Բաղրամյան 26 հասցեներով, ապա ժառանգության ղեկավարի երեկվա հայտարարությունից հետո մի մեծ հարցական է առաջ գալիս. ինչպիսի հանգուցալուծում է լինելու այս ամենին։ Երկու կողմից էլ ասում են միակ ճանապարհը երկխոսությունն է, իշխանության և ընդդիմության համագործակցությունը իշխան բարեփոխումների, որոնց մասով անգամ բազմաթիվ կետեր էին մշակվել, սկսած սահմանադրական բարեփոխումներից մինչև այս կամ այն մարզպետի պետական չինովնիկի հեռացում։ Առաջիկայում նույն հարցադրմամբ Ռաֆի Հովանեսյանը չի կարող դիմել իշխանություններին։ Նա նրանց վերջնականապես մերժել է։ Իշխանությունները մեջտեղից դուրս եկան, մնացին Ռաֆի Հովանեսյանն ու ժողովուրդը։ Ժողովուրդը նաև ապրիլ 9-ին էր հստակ պատասխան ակնկալում։ Պատասխան չստացավ, թեև պահանջում էին հենց հիմա գնալ կոնկրետ որոշումների։ Գյումրիից էին ոտքով եկել հասել Երևան։ Բաղրամյան 26 գնալու որոշումն անգամ Ռաֆի Հովանեսյանը չկայացրեց, այլ ժողովուրդն առաջնորդեց նրան։ Առաջնորդեց և չխուսափեց բախումներից։ Սերժ Սարգսյանի երթնակալությունը, ինչպես ժառանգության ղեկավարն էր ակնկալել, փաստորեն տեղի չունեցավ իր դիակի վրայով։ Սերժ Սարգսյանը երթվեց, հետո կառավարություն ցրեց, գովեց ու հիմա արդեն նոր կառավարության ձևավորման փուլում ենք։ Իսկ ընդդիմությանը մնում է միայն վերլուծել նախորդ օրերի կատարվածը։ Իսկ այդ վերլուծություններում մեղավորներ և անմեղներ փնտրելու պակաս չի լինելու։ Մենք այսօր տվել էինք, որ այս հատվածում չի կարելի անցկացնել միջոցառում, խնդրել ենք նախապես և մեր հայտարարություններ եղել են։ Կարելի էր մի օր հարգել, ինչ չիտում, որ դուք ամեն օր չեք նայում, բոլոր երկրները նման հասարակական կարգը ոնց են պահպանում, սա մեղմ ասած ավելի թույլ և հանգիստ ձևով։ Արմեն Մարտիրոսյանի և ժառանգությունը չի կարող պատասխանատվություն կամ պարտականություն ստանձնել ինքնաբուխ հավաքի համար, որը կազմակերպվել էր այս պահին Բաղրամյան պողոտայում երիտասարդների կողմից։ Ով ում հարվածեց, ով ջարդեց Արմեն Մարտիրոսյանի քիթը, ով էր հրաման տվել Վլադիմիր Գասպարյանը, թե Սերժ Սարգսյանը։ Ոստիկանապետը երեկ արդեն Ռաֆի Հովանեսյանին դեպի ծիծեռնակաբերդի բարձունք ուղեկցելով ըստ էության իր վրայից թոթափեց մեղադրանքների մի մեծ բեռ։ Հետևաբար ևս 5 տարի ապրելու ենք Ռաֆի Հովանեսյան, Սերժ Սարգսյան երկկողմանի մեղադրանքների ամենօրյա լրահոսով։ Սակայն չի բացառվում, որ առաջիկայում այդ նույն լրահոսում հանդիպենք, որ հերթական նամակն է ուղևորվել դեպի Բաղրամյան 26։ Այդ հասցեից նոր նամակ դժվար է ակնկալել։ Իշխանությունները խիստ զբաղված են նոր երթում, նոր կառավարություն և նոր ծրագիր։ Մինչդեռ Ռաֆի Հովանեսյանը այդ ծրագիրը չունի։ Ամեն ինչ ինքնաբուխ է։ Անգամ շատ հարցերին Ռաֆի Հովանեսյանը հարցով է պատասխանում. Իսկ ինչ եք դուք ուզում։ Քաղաքական լիդերի անելիքը և ասելիքը, ինչպես վերևում նշեցինք, հակառակ շարադասությունն է պահանջում։ Կարնե Մանգասարյան, Երկիրն այսօր։